Տեսական ոլորտ։ Ես չեմ սիրում ընդհանրապես թվերով խոսալ, բայց ես ստիպված որոշ ասենց տոկոսային թվեր ես պետք է բերեմ։ Անկում անցած տարի հիշում եք եղել է 7-4%։ Այս տարի կանխատեսվում է տնտեսական աճ մոտ 4-2%, կենտրոնական բանկի գնահատականով, կարծում եմ այն ինչ լինի դրանից ավել, ուղղակի նկարած է լինելու։ Ուրեմն մի շատ բարձրաշվարք, նույնիսկ 19 թվականի ցուցանիշներին հասնելու համար մենք պետք է այս տարի ապահովեինք ավելի քան 8%-անոց աճ։ Չենք ապահովել, վստահ եմ, որ հաջորդ տարի ևս չենք ապահովելու և ստացվելու է, որ 20, 21, 22 թվականները լինելու են տեղում ասենց կաղնած տարիներ։ Հիշում եք, եթե չեմ սխալվում, 18 թվականին կախարդական փայտիկի մասին էր խոսքը գնում, հիմա պարզվեց, որ այդ փայտիկը ռևերսի ռեժիմով էր աշխատում։ Դա ոչ թե մեր տնտեսությունը մեծացնելու, մեր ժողովրդի հարստացնելու համար էր, այլ ճիշտ հակառակ, աղքատացնելու և տնտեսության ծավալները փոքրացնելու կախարդական փայտիկ էր։ Պետական պարտքը 9 միլիարդից անցել է, 9 միլիարդ 150 միլիոն դոլար, և վերջի 3 տարում աճել է 2.3 միլիարդ դոլարով։ Սա նշանակում է, որ այս 4%-անոց կանխատեսվող սպասվելի տնտեսական աճի մի զգալի մասը պայմանավորված է պարտքի մեծացմամբ, այլ բացատրություն այլևս չկա։